Ողջույն։ Ողջույն։ Կարաք մեզ շնորհավորեք, Լվովյանը անցանք բարեհաջող։ Մարտի 24։ Այո, այո, մոտենում է, լավ ժամանակները մոտենում են։ Ապրելն էլ իրա պառավի ուլերը կանցկացնի ու վсё։ 24-ն է, բաժանենք երկուսի, չգիտեմ ինչի։ Ինչու։ Կստացվի։ 12 աստիճան։ Ա։ Տենց էր, հա։ Տենց ստացվեց էլի։ Գայի պողոտա։ Հələ դիմացի սարը, Անահիտ, ինչ տպավորիչ է։ Շենքերից։ Շենքեր են, հա։ Շենքերի սարը։ Ես մտածի բան Արալերն ես ասում, որ ընդհանրապես չի երևում։ Չէ, չի երևում, ինչ ասում։ Էն Ձեռնոպրսկի համալսարանը ոնց որ փոքր մի հատ բան է։ Հա, այն ժամանակին դա նենց մեծ էր, չէ՞, թվում է դատարկ տեղը։ Հետաքրքիր է, սովետի հետ համեմատած էս շինարարության թափերը ինչ ձևի են։ Մի օր Աբոյին պետք է հարցնեմ։ Ինձ թվում է ավելի շատ է։ Դե ասենք հիմա սովետի վաղտ մեկ էլ Հա, դե ամբողջ սաղ ռայոնները մասիվը են սարքեցին, սարքում, հա։ հա։ Չերեմուշկա սարքեցին։ Ոն ամեն ինչն էլ սովետի վաղտ սարքեցին, էլի Դավիթաշեն, Չերեմուշկա, Մալաթի Սեբաստիա։ Դե դրա համար ասում եմ, հետաքրքիր է ծավալները, էլի մի հատ համեմատական։ Չնայած ասենք Բանգլադեշ, Բանգլադեշ այդ Մալաթի Սեբաստիայի մեջ է մտնում։ Բանգլադեշը, հարավ արևմտյան թաղամաս, հա, Մալաթիա Սեբաստիայի մեջ է։ Էս էլ խոսալով ընկանք, Մյասնիկյան պողոտա։ Այո, ընկանք Մյասնիկյան պողոտա։ Ահա։ Խոսքով ընկանք, եկանք Մատենադարանի մոտ, Անահիտ։ Էս ինչքան են էս միկրոավտոբուսները, պահ, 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 էս ինչքան Էն մեկը գրել է Ռուսաստան են գնում։ Հա։ Այո։ Էս ինչի՞ց տեղ թեքվեցի։ Ուզում էի նայի։ Գնացինք Ռուսաստան։ Չգիտեմ, մերոնցից մեկը գրել էր, Հասմիկն էր, եթե չեմ սխալվում։ Հա։ Հա, որ Ռուսաստան են գնում։ Բայց մենք երկու հատ Հասմիկ ունենք։ Մեկը Հասմիկ Սիմոնյանն է, մյուս Հասմիկի ազգանուն չեմ հիշում։ Իրանցից որ մեկն էր գրել, էլի չեմ հիշում։ Էս ինչ փողոց է։ Մաշտոցի պողոտա։ Բայց ծանոթ տեսք ունի։ Թեքվենք Իսահակյան։ Գնանք մի քիչ մեղր առնենք։ Էս հարմար է, չէ՞, չարբախ բան, որ գնում էինք, միանգամից սաղ տարվա համար էինք առնում։ Հիմա մի քիչ, մի քիչ։ Հա, տենց ենք առնում։ Ես դե մրցումներ են, Անահիտ, իջնեմ նայեմ մի հատ։ Ինչ փոքր երեխեք են խաղում։ Բայց բասկետբոլ էին խաղում։ Դե, ինչ փոքր իրանք չունի բասկետբոլ խաղալ։ Էն կինոյի մեջ որ խաղում է, այն Օսկար որ ստացավ, Գրեշնիկի, անգլերեն անունը ոչ մի կերպ չեմ կարող հիշեմ։ Էն Մայքլ Ջորդան այդ բասկետբոլիստն է։ Շատ Այդպես գիտեմ։ Բասկետբոլիստ կար, չէ՞, հայտնի։ Կար, հա, բայց նա արդեն երևի պառավել է։ Հա, երևի։ Դանդա։ Մեղավորները հայերեն։ Չես կարա հիշես։ Չէ, անգլերենը չեմ կարող հիշեմ։ Հա։ Մեկը նա Դու ռուսերեն էր հիշում ես։ հիշացնում։ Ռուսերեն էլ չէիր հիշում։ Գրեշնիկի Հա։ ասացի, էլի։ Չէ, Էս ինչքան մեզ մարդ մերոնցից մեկը գրել էր այդ ֆիլմն назывался «Грешники»։ Այսինքն դու չես հիշում, հա, ռուսերեն էլ։ Նոր ասեցի, Անահիտ։ Արմեն ջան, դու նոր ասեցիր, բայց դա անցյալ անգամ էր գրած։ Դրա համար եմ ասում։ Լավ է, թե չկասկադում տեսար ինչքան շատ մարդ էր, Չէ, մարդաշատ։ Դե ընկել է գրեշնիկների խելքին։ Ստեղ ինչ լավ նստեցինք, հիշում ես ես։ ոնց է կոչվում։ Հա, շատ լավն էր, օպերա սյուիտ։ Օպերա սյուիտում։ Ալիսան էլ էր շատ հավանել, գնացել էին մարտի 8-ին իրանք գնացին։ Հա, ասեց շատ լավ էր մամ։ Վախեր տենց քիչ մարդ որ տենց լավ էր։ Դե հիմա ինչ բան է։ Այդ դաշնակարը հարուհին էլ էր լավը։ Հա։ Էս ինչ է էս կողքը, մի հատ նայ։ Ինչ է։ Էս առանժվին, հա։ Գրածը փակեցի։ Ներխուժենք Բաղարանան։ Այստեղ էլ փոսեր կան այ մարդու։ Նույնիսկ։ Բացի փոսերից խցանումներ էլ կան։ Դες ինչ տեղ է, կանգնում եմ Անահիտ։ Ոնց։ Գնանք պարզենք, էդ ինչ էր։ Ահա, կարոտեցինք, կանգնեցինք։ Այ այնտեղ վերևն էինք։ Այն աղջիկը դաշնամուր էր նվագում։ Գրողների միության տուն, Բաղրամյան պողոտան, չէ, Անահիտ։ Դե հիմա մի հատ Իսահակյանով գնանք, պարզենք էն ինչ էր առանժվի, բայց սկզբից այն մայթից մի հատ նայենք, հետո կմոտենանք, չէ՞։ Մի րոպե, Բաղրամյանով դեպի վերև չնայեցի։ Հա, ստեղ են սրճարանն էր, չէ՞, Ինեսան, որ աշխատում էր։ Այո։ Համար սա Ռուբեն Վարդանյանի հիմնարկն էր բարեգործական այդ շենքում։ Լավ, հեսա է, սա առանժվին է։ Այո։ Արի սենց եթանք։ Երթանք։ Ինչ ա գրած։ Բաղրամյան 4/1։ Հա, պարզ է։ Հնդկուհի գնաց Անահիտ։ Պատկերացրու, Բոմբեյում ենք։ Բոմբեյում ասենց ազատ չէինք շարժվի։ Այնտեղ այնքան շատ են այդ փողոցներում։ Հազիվ ենք շարժվում։ Եղել ես Բոմբեյում։ Հա։ Բոմբեյում, հա, Նելին ա պատմում։ Այո։ Չիկո։ Դե Չիկոն տեղափոխվեց այստեղ, այո։ Բայց հագուստ է, այդ խաղալիքներ չէր։ Մանկական խանութ էր։ Հա, բայց խաղալիք էր։ Կա երևի, մեծ խանութ է, խորքերում կարող է լինել։ Հա։ Դու փոքր ժամանակ խաղալիքների մասն էիր ավելի սիրում, թե շորերի։ Ոյ։ Ես ճիշտն ասած չեմ էլ մտածել դրա վրա։ Ես էլ չէի մտածել։ Խանութներ ունեն, որ հələ ես մտածեի։ Դե մեր ժամանակ ասենց բան։ Ես չեմ ասում։ Դե ցումում բաժին կար, խաղալիքների բաժին, Էն ա խաղալիքները։ հագուստների բաժին, տեսա, հա։ Բայց քիչ է շորերի հետ համեմատած։ Էս ա, մենք ստեղ էինք ուզում իմանայինք, էս ինչ է կատարվում։ Աչքիս հնդկական ա սա, սա։ Տես, սա Էս մի անգամ էլ ենք հանդիպել, if you know, you know. Born in, չէ, Անահիտ, հնդկական չի։ Գրած ա Classic Smash Burger։ Ներքևը գրած ա born, վերևը, վերևի ներքևը։ Los Angeles, born in Los Angeles։ Հա, Լոս Անջելեսում ա ծնվել։ Երաժշտություն, Անահիտ, ես մի հատ արագ մտնեմ, դուրս գամ։ Մտի, մտի։ Իսկ արագ դուրս եկա։ Ինչ անեմ։ Երաժշտություն էր։ Ռեհան։ Այո։ Սա Ալիսան գովում էր էս Ռեհանը։ Ստե երաժշտությունը չի լսվում։ Էն օրը էն Պոնչիկ Մոնչիկում սպանեց։ Տեսար YouTube-ը ինչ արեց հետներս։ Գիշերը 4-ին նոր դրեցիր։ Հա, էն Պոնչիկը ես, էն որ Անահիտը ինձ նկարել էր, ժողովուրդ։ Այդտեղ հետևից ինչ որ թույլ մի հատ երաժշտություն էր, հազիվ հասկացվում էր ով է երգում։ Նվնվոց էր, դաժե երաժշտություն չէր։ Մեկ էլ գրեց բլոկ է անում որոշ երկրներում, չեմ ամխի Ռուսաստան ու Բելառուս նախ, այդ հիշեցի, այդ երկու երկիրը Ոյ, ծառեր են, դες կտրտում են։ Սաղ նորից դրեցի։ Այնտեղ մարդ հա, չեմ տենում։ Այո, վերևը մարդ հա, որը կտրտում է ծառը։ Այո։ Ռեհանի կողքը ով է։ Ինչ-որ դրոշեր են, չէ, դրոշեր չեն, զոնտիկներ են։ Դրոշ։ Դրոշ չէ, անայ, դրոշակ է։ Ոչ, դրոշ է։ Դրոշակը փոքր է, Արմեն։ Հա։ Բայց ոնց որ դե էլի, տես ինչ որ բան է էլի։ Ռեհանական։ Ռեհանի նման, այո։ Լոխ Ռեհանա, հա, էս մայթում։ Գեղեցիկ է։ Չէ՞։ Բայց չի։ Ռեհանիոն։ Վայ, էս Արշակենց մոտ մոտիկացանք։ Արշակենց։ Այո։ Դե լավ է, գնանք Արշակի հետ մի հատ խոսանք։ Բարև, բարի լույս ասենք։ Սալատը շատ համով էր։ Այսօր քո մոտ ինչ օր է։ Սալատային։ Հա, բայց մենք նոր կերանք դուրս եկանք, Անահիտ։ Նորը ո՞րն է, մեկ անց կես ենք կերել։ Ինչ մեկ անց կես իրեքին եմ զարթնել։ Պրիդում։ Վայ, էն ինչ ա եղել, են պատերը դնայի։ Թրջվել եմ։ Դե, Էս իրանք են տխուր է։ արի, այն վերևի բաները, կցակառույցները։ Վերնակառույցները երևի։ Հա, ջուրը բաց են թողել, այն մարդկանց հետ թրջել են։ Այ ուշադիր եղի, Անահիտ, կապույտ Զապարոժից է կանգնած։ Հետո Արամը կգրի ինտեղ էլի կանգնած է, կասենք չենք հիշում, չկար։ Պետք է Տես էստեղ ինչ լավ մենյու է։ Դոն Ջուլիո։ Դոն Ջուլիոն ով է, Անահիտ։ Մենք էստեղ մտել ենք։ Հա։ Այո։ Սա հենց Դոն մտել ենք, բայց կերել ենք, թե ուղղակի Չէ, մտել չենք ենք։ կերել, ես հարցրեցի ինչ ունեն կրիվետկիկից, չէ դուրս չեկավ, որ տենց էլ չմտանք էլ։ Բա ասում ես ինչ լավ բաներ է, ի՞նչն է լավը։ Սիրուն է էլի, մեծ է։ Ու գները նկարած։ Լուսանկարները։ Այո։ Դոն Ջուլիո։ Էս ինչ է։ Այս ինչ է գրած։ Ինչ է գրած, Անահիտ, կարդա։ Ջունիս։ Ջուինս։ Ջինս է գրած, ինձ թվում է։ Ջունիս։ Ջունիս։ Ինչ որ գարեջրի անուն է։ Երևի բանն է, գարեջուրն է, էլ այնա բաժակով։ Էս մեկը կոչվում է Barrel։ Անահիտ, էս Դոն Ջուլիո բանի վրա էր գրած, մեքենայի, բայց այդտեղ գրած է Keg and Barrel։ Էդ էլ ենք արդեն։ Անցեք, չեք խանգարում։ Էդ էլ բան։ Գեղեցկացնում եք կադրը։ Ողջույն։ Տաբու։ Ստե չի կարելի մտնել, Անահիտ, տաբու է։ Զազու rooftop lunch։ Օբա, էս չա գրած։ Dinner show and club։ Շոուն, Dinner show։ այսինքն էդ ինչ է նշանակում։ Այսինքն բորշը կարող է պարում ա բան ինչ որ։ Պարում ա, գալիս է։ Եղավ, եղավ, էլի։ Էս սաղ շարժումը կանգնացրել ենք փողոցի, Անահիտ։ Ինչա։ Փողոցի շարժումը կանգնացրել ենք, Դե մարդիկ հա պտտվում ես, ես էլ քո շուրջն եմ պտտվում։ չեն ուզում մեզ խանգարեն, մենք էլ Գնանք այն մայթ տնանք ինչ կա այնտեղ։ Դե արի մինչև Մախաչմերուկ անցնենք հետո։ Արի։ Ոնց ասես, Անահիտ ջան։ Դու գիտես ինչքան եմ քեզ։ Ինչ երկար կառուցեցին։ Էս կամազ ա մտնելու ստեղ։ Չգիտեմ, էս ինչ արեցին։ Շենքը կառուցեցին, հետո էլ նորից քանդեցին, էս սարքեցին։ Հա։ Հա։ Երևի որոշել են մեծ մուտք։ Լավ, այն մայթից հետ կգանք, մի քիչ հեռվից կնայենք, կհասկանանք ինչ է կատարվում։ No հա, parking։ Ես էլ սկզբից king-ը կարդացի, չգիտեմ խի։ Հետո բան։ Սիրուն ա։ Լնայ։ Վայ, ինչ լավն ա։ Ֆլորենցիան հիշեցի, հիշում ես մեր հյուրանոցի բակը։ Ամբողջ քարերի վրա էս բորբոսն էր։ Ասենց կանաչ։ Տենում ես։ Մոխը ոնց ա հայերեն։ Ոյ, չգիտեմ։ Մամուռ, չէ, մամուռը։ Մամուռը այն ջրի մեջինն ա։ Երևի։ Այդպես էս մեկը Թամանյան փողոցի վրա է։ Շենք 3, օֆիս 2, այս լուրջ տեղ ենք ընկյանել։ Շենք 3, օֆիս 2։ Էն ինչ ա, Surf Coffee։ Չհասկացա, բա Արշակը ուր է։ Բա։ Լավ է։ Օտել է, հա։ Չէ, էս կողքն ա ոնց որ իրանը, հա։ Որ կողքը։ Աջ կողմը։ Ինչը բան այնտեղ կա գրած են, թվերը վերևում։ Հա։ Հա։ Էս կողմից որ գաս կերևա։ Արի անցնենք այն մայթ, լավ, գնանք այն կողմից հետ կգանք, ոնց որ ասեցիր։ Էս coffee shop հա այստեղ։ Այո, coffee shop ա այստեղ։ Բայց լավ եղանակ ա, խի մարդ չկա դուրսը։ Նենց մի քիչ ցրտոտ ա, որտեվ քամի ա փչում։ Տես մոխրաման էլ կա ոնց որ թե։ Home in Vienna գրած ա։ Հա, երևի տունը կարոտում ա, չէ՞։ Coffee shop-ը։ Ստեղ ինչ-որ մի վաղ գործեր էինք անում, բայց ինչ էինք անում, չեմ հիշում։ Հա, էս ա, ստեղ նստել են։ Նույն Coffee Shop Company-ն ա։ Տատին տանք, տենանք ինչ ունենք։ Լավ լինի։ Ձեզ էլ առողջություն։ Էս են Չի հերթին, այո։ Հանելուկային բաստարդն ա։ Հայերեն ստացվեց, բայց այդ էլ հայերեն չի, չափաջաղ էինք, չէ՞ ասում։ Բակում մի հոգի էր ունենում լավ չափաջաղ, ով որ միս պիտի կոտրեր, գնում էինք, ասում էինք՝ տվեք ձեր չափաջաղ, չափաջաղ։ Չգիտեմ, ես այդ խոսքը ինձ ծանոթ չի, որ ուղեմ։ Էս հենց կացին էր երկար էլի, որ խփում ջարդում էինք։ Էս ինչ ա։ Պետեր Բենջամին։ Peter Benjamin and Co. Company։ Էս ինչ որ բաներ են, հա։ Տենանք ինչեր են։ Պետեր Բենջամինը։ Չմտածեն կողոպույտի համար եմ նկարում, այ մարդ։ Անահիտը չեկավ գնահատի ոնց ա, ինչ ա Պետեր Բենջամինը։ Վախի չեկար կարծիքդ հայտնես։ Ինչի մասին։ Մատանի էր բրլյանտով, մատանի։ Էս եկանք Կասկադ։ Դե, տերևի։ Հիանում էիր Կասկադով, եկանք Կասկադ։ Հա, էլի։ Թամանյան փողոց։ Էն օրը Գագիկն ա ասում, ասում ա, պետք է ասում ես մեր ծնողները հիմա կենդանի լինեին, ասում ա։ Ինֆարկտով պառկած կլինեին։ պապան, իմ պապան, հոր եղբայրս, ասում եմ։ Դե որ միանգամից հայտնվեին, հա, բայց եթե դանդաղ այդ սախտենային ոնց կատարվեց։ Ճիշտն ասած, Գագիկին էլ որ տենային տենց միանգամից կարող է շատ ապշեին։ Դե որ ասում է կենդանի լինեն, էլի։ Փողոցը մի կերպ անցանք։ Այս քարերը շատ վատաշարած, հեչ չեմ հավանում։ Խայտառակ։ Մեծ խաբարով են հինը քանդեցին ու ավելի վատը շարեցին։ Իմաստը չհասկացա։ Փող աշխատեցին, ինչ Չէ, չէ, ինչ փող է, Գաֆեսճյան հիմնադրամներ շատ էլ արդար լավ տղեկ էին աշխատում։ Տենց հարց չկա փողը։ Ուրիշ բան։ Հələ բանվորները, ասա։ Վոյնը, վոյնը ոնց է հայերեն։ Հետևից ինչ մազալու է։ Զինվորը։ Զինվորը, այո։ Հա։ Հոգին մազալու է հետևից։ Իսկ Բոտերոն ինքը չաղ մարդ էր, չես հիշում, Անահիտ։ Չէ, չաղ չէր։ Հա։ Շատ սիմպատիչնի տղամարդ էր։ Է։ Բայց սենց չաղերին էր, հա, սիրում։ Ճաշակին ընկեր չկա, Արմեն։ Էն ինչ ա այնտեղ, հələ նայ։ Որտեղ։ Էն շենքերը, էս մեկը ինչ որ նորություն է, ես սա չեմ հիշում։ Վայ։ Էս բիսեդկայի նման որ կա կառշնվի գույնի։ Էս ինչ ա, Անահիտ։ Էն վերը բարձրահարկը։ Չէ։ Բա ո՞րը։ Հեսա մանիտորի մեջ նայ։ Տեսա։ Տեսա, հա։ Հա։ Էն օրը Կասկադից իջնում էինք, չնկատեցինք։ Էդ ասա։ Չնկատեցինք։ Կինը դիրքերը լավացրեց, խաչմերուկ գրավեց։ Ձեզի բարի ճանապարհ, ասում է եկեղեցին, ըստ ինքներին ասում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն շատ։ Տան մեջ ա բացվում, այ Այս առջին բանկը էս ինչ լավ տեղ էր զբաղացրել։ Դե բանկը։ Վայ, տեսար են աղջկեքը կուկուրուզ էին ուտում։ Ինչ էին անում։ Եգիպտացորեն էին ուտում։ Այդ ռեկլամայում, թե Ռեկլամայում։ Թե չէ, բանկում նստած ուտել։ The coffee. Այն էլ ինչ որ հierogլիֆներ են։ Հա։ Ինչերեն ա, չիներեն։ Համար ստեղ էլ է երաժշտություն։ Ճապոներեն ավելի շուտ։ Միկրոֆոնդ պահի, Անահիտ, հեսա YouTube-ը կլսի, էլի մի բան կհնարի։ Yamachiko։ Սենց եմ պահել, տես, որ Ապրես։ Կոշիկի խանութ էր ինչ որ, չես հիշում։ Այս ինչ լավ տեղեր են նստելու։ Էն հին նստաներից էր, չէ՞։ Ո՞ր է Անահիտ Արշակը։ Հեսա Արշակը, Արմեն։ Տուն, ռեստորան, հայկական խոհանոց, սաղ քարուքանդ է։ Վայ։ Ռեմոնտ են անում։ Էնա թվերը, որ ես հեռվից տեսա, հեսա, տես։ Ո՞ր է։ Հեսա։ Ո՞ր է, Անահիտ, չեմ Արմեն ջան, հեսա, հենց մեջտեղը։ Ա, այս ինչ բան տեսար, հա, ճիշտ է։ 772 Home ռեստորան, Բայց կարող է փոխվել, հա։ հայկական խոհանոց։ Արի հարցնենք։ Լավ, շատ մի Բարև ձեզ։ Նույնն է մնալու տղեկ, թե փոխվում։ Հա։ Արշակ կա տերերի մեջ, հա, չէ, Արշակ անունով տղա։ Չես ճանաչում։ Լավ։ Բան չգիտեին, Անահիտ։ Հա, լսեցի։ Բայց գործ տվողի անունն էլ չգիտեին։ Մի րոպե, մենք եկանք, որ ստեղից էլ նայենք, չէ՞, շենքերը։ Դարբասը։ Սա Դարբասը։ գարաժ ա երևի էլ ստեղ։ Կարա գարաժ լինի, կարա այ ոնց որ այն կողքն ա, նայ։ Տենց լայն մուտք, ընդգծված։ Ընդ որում հլա տես ես, մինչև վերջ չեն սարքել։ Ինչը։ Հենա բալկոնը չես տեսնում, Դե հա, բաց է։ բալկոնը, հա։ Հենա բաներ ա, շինանյութ ա դրած, սարքում են էլի։ Մի հուզվի, Անահիտ ջան, կսարքեն։ Այս հետևի բանն ա, չէ՞, ինչ-որ։ Յա, վերևը ծառ ա աճում, հլը նայ։ Այո։ Սեմիրամիդա։ Էս Ես էլ ովքեր են։ արդեն ախորժակ էի պահել Արշակի սալատի վրա։ Little Bali restaurant։ Տեսնում ես, սա էլ ա փոխվել։ Մենք էստեղ մարտի 8 ենք մի անգամ դիմավորել։ Էս պադվալը։ Հիշում ես։ Այո, պարում էին, սա էր ինչ էր, սալսա էր։ Հա, Շատ այդ ստեղ նեղ էր։ տեղ էր։ Այդ ստեղ էր։ Այո։ Հա, ինչ որ յուրահատուկ պար էր, չէ՞։ Սալսա։ Համոզված ես, որ անունը ճիշտ ես ասում։ Այո, կամ սայսա, կամ սալսա։ Երկուսից մեկը։ Կամ ու կացի մեջ ես, կամ կամ։ Չէ, ես вообще-то սալսային եմ ավելի։ Հակված։ Հա, այո։ Ինչ լավ են, բայց ես հայերեն խոսում, չէ։ Էն էլ 10 հարգանիներից մեկը։ Մեկ էլ էստեղ էր, չէ, որ Հա, էստեղ սեղանի էլ, հա։ մեջ կրակ էր։ Էստեղ էլ Մարգարիտան, որ գնաց 2 ամսով Իտալիա, այն Հա։ քաղաքի անունը չեմ հիշում։ Էս ա, այս հենց ա։ Ստուդենչեսկի քաղաք էր։ Չէ, էս բացվում էր, Այո։ այնտեղ կրակ էր մեջը։ Շամփուրները դնում էինք, նստում սպասում էինք։ Այդ բոլորը մեզ համար մեր աղջիկն է բացահայտում։ Հա։ Մենք ոչ գիտեինք, ոչ էլ։ Ուրեմն պապաս այն վաղտ, որ Իտալիայից եկավ, ասեց, այսօր մի հատ ես եմ բան անում, ինքը վաշե ուտելիք սարքելուց զրո էր, ասեց, ես եմ։ Ի հակառակ իմ պապային, որը շատ Ալը, լավ էր ճիշտ ես ասում, լրիվ, Եղբայրս էլ էր լավ լրիվ պատրաստում։ ի հակառակ։ Դե ոնց որ եղբայրդ ինձ էր ի հակառակ, պապատ էլ պապայիս էր ի հակառակ, այդ հարցում։ Հա, գնաց ինչ որ միս առավ, հա, բայց մսերից լավ հասկանում էր ի տարբերություն ինձանից։ Հեյզ ինչ կնշանակի։ Չգիտեմ։ Բա այն վարսավիրանոցը չտեսանք, էդ էլ չկա։ Այն տղան, որ ասեց Կրեատիվ։ Կրեատիվ հեյզ։ Այդ վարսավիրանոցը հեսա, կողքն է, Արմեն։ Հեսա։ Ուրա։ Այն տղան էլ են ոնց։ Հա։ Չէ, ուրիշ ռուս է ինչ որ մի հատ։ Հա։ Հա։ Մազերը ներկած։ Հա։ Вообще այն տղան քո ասած կրեատիվ տղա էր, կարող է մազերը ներկել է ուղղակի։ Չէ, Չէ, հա, ինքը չի։ հաստատ ինքը չի։ Ամբողջ վարսավանոցը դատարկ է, մենակ է։ Այո։ Էստեղ էլ բանը, Պրաժսկի ավիալինի, ինչ լավ էր։ Հաճախ ենք օգտվում այդ տոմսերով։ Հենց ստեղ էր։ Այստեղ էր։ Կամ էստեղ, կամ Վարսավիրանոցի տեղը։ Ահա։ Էս ինչ է։ Ամրակ, ամրակը ինչ է, գիտես։ Դե մի հատ մտածի, անե, դժվար չի։ Ամրակ։ Կանցելյարսկի բան։ Ահա, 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 բան չմնաց։ Ինչ է։ Չեմ հասկանում։ Սկրեփ, Ա, ամրակ։ դե հա, ճիշտ ասեցի, կանցելյարսկի։ Ո՞նց է հայերեն կանցելյարիան։ Ես իմ էս րոպեին գլխիցս թռավ։ Էս ո՞նց է երժում։ Ինչ է։ Էս դիմացն է էս երաժշտությունը, թե էստեղից է գալի։ Չեմ անում։ Էս է, այստեղից է։ Հա։ Սա գլուխոյ փակ է, էս որտեղից են տալի։ Դե ամառն են երևի բացում։ Բայց երաժշտությունը խեն միացրե ինձ Էս խանգարում են։ իրանց համար է, էլ իրանցն է, ոնց Հա, է էն ֆիլիալը։ Էն ինչ է, ուտոպիա է Ստորիա, գրած։ ստորիա։ Հա, ստորիա։ Ավաճտուն խանութ էր ստեղ։ Ստեղ։ Հա։ Էս մինչև այդ ռեստորան էր երկու հարգանի, բայց անունը չեմ հիշում։ Ստեղ էս աղջկա հետ կարայինք զրուցեինք, բայց էս երաժշտությունը, որ հələ վերանորոգում էին նոր, ստեղ հիշում ես, մենք մոտեցանք, աղջիկ ու տղա էին, շատ լավ Հիշում եմ։ մարդիկ էին։ Դե հասանք արդեն այն բանջարեղենի խանութը։ Բա ասում էր Կոմիտասում գնանք։ Դե էլ արդեն ժամանակը չի։ Հա, գնանք։ Գնանք։ Իմիջիայլոց ես ուզում եմ այսօր կարճ նկարեմ, որտեվ երեկվա վիդեոն հոգիս դուրս եկավ, Անահիտ։ Ժամը 8-ին նստեցի, գիշերվա 4-ին պրծա։ 4-ին, այո, վերջացրեցի։ Ես երկու հատ ֆիլմ նայեցի մեջտեղում, լիքը բաներ կարդացի։ Հա, ասենց որ գնա դու շատ ավելի ինձանից խելոք կդառնաս, Անահիտ, ես էլ տես դմբոկ կմնամ, Խելոք դու էլ չի, ավելի կարդացած։ Կհիասթափվես ինձանից։ Անտեր, հա, էս անտեր տեղը։ Անտերիս, ինչ անտեր։ Անտերիս։ Էս այն Հա, բանը, մեդինստիտուտի հետևը որ կա։ էդ ինչ է, կոսմետիկ բան է, ինչ է։ Կոսմետիկի, հա, Հա։ սալոն է։ Կենտրոն։ Մի հատ էլ կար, Ավանտա էր, ոնց էր Այդ կոչվում։ Ավանտան է, էս նույն բանն է, Հա։ ֆիլիալն է, էս Անտերիս է հիմա կոչվում։ Էս մեկը։ Էս ով իջավ 19900, Անահիտ։ Ստե միշտ գրած է, Ալեքսանդրիտ։ Ամբողջ մարմին։ Ամբողջ Ինչ է։ Ա, էս այնտեղ Անտերիսի բանն է, էլի։ Ալեքսանդրիտը քար չի։ Ա, դե երևի ինչ-որ մշակում է մարմնի։ Հա, անունը դրել են Ամբողջ մարմին։ Japanese Սամուրայ։ Կազինո է, էս գրած։ Չէ, Սուշի բար։ սուշի բար է։ Japanese cuisine, cuisine։ Ճապոնական խոհանոց, հա։ Այո։ Այստեղ պիոներ էր, է, մի հատ կոչվում էր պիոներ։ Այո, հիշում եմ։ Այ մարդ, էդ ինչ հատակ էր, Բայց հոգիներս ստեղ է, դե բանում դուրս եկավ, չեմ հիշում։ Այս մեկում էր։ Ներքև էին։ Այս կողմն էր։ Երկու հարգանի էր։ Ներքևը բան էր, պարում էին ես ինչ։ Հա, հա։ Կարող է ստրիպտիզ էր, մեզանից թաքցնում էին։ Որ չիմանանք, հա։ Բաղրամյանով գնում ենք, էլի։ Այո։ Ես այդ համնակայր կարանք քայլենք, անայ։ Դե Իմ հետ հա, բայց քո հետ չգիտեմ։ Երկուսս էլ պրոբլեմ ենք, հա, պաստորեն։ Farm Family։ Հա, դու տեսար, մերոնցից մեկը գրել էր ցենտր տեղ է այն, Gold խնկալին։ Հա, Այն օրը, Golden։ հա, որ տեղ չկար, հենա հենա այնտեղ էին գնում, այն աշխատողը այդ Զորով խնկալոնը մեզ այդտեղ պահեց։ հենց իմացավ, որ այնտեղ են գնում, ասեց՝ «Եկեք, եկեք, կա տեղ, կնստացնեմ»։ Մինչև այդ ասում էր՝ «Չկա»։ Ինեսը որտեվ ասեց, այնտեղ վատ չի։ Լավն է, համեղ է։ Հա։ Ինեսն էլ Հա, այնքան բայց մենք խնկալի ով կերավ։ Դու, Մարգարիտան, Ինեսան չկերավ խնկալի, ես ու Հա։ չկերա։ Լավ հերիք ա, հիշենք, հա, այդ տեղը։ Նարեկացի, հիշում ես, էս ով էր արտադրում։ Ով էր արտադրում։ Իջևանի։ Հենա գրած է, Իջևան։ Ար, բայց ինձ էս խանութն էլ ա պետք, հլա մի րոպե։ Ես կարաս դու բռնես, ես մտնեմ։ Շատ հանգիստ։ Մինչև Ֆրանսիայի հրապարակ Բաղրամյան փողոց է։ Հետո նոր դառնում է Սայաթ Նովա։ Այստեղ այն կողմից մարդ չի գալի։ Բոլորը գնում են։ Էլի էս հին տրոլեյբուսը, հա։ Մտավ ստեղ Անահիտը, հա։ Չեղավ։ Չէ։ Քարի նման պինդ են։ Էս ավոկադո է։ Հա, էս սև ավոկադոն է, ես դա вообще չեմ սիրում, իսկ Ալիսան դա է ավելի սիրում։ Ես կանաչն էլ ձեռ տվեցի։ Ոսկի են գները սենց բարակ գրել ամանչում են։ Չէ, ավոկադոն 650 ա ուրիշ տեղերում, այստեղ 850։ Նորը 2500։ Հետաքրքիր է բանը, լոլիկը ինչքան է այստեղ։ Մանդարինը 1000։ Էս են կորիզներով մանդարիններն է։ Հա, դրանք հեչ բան է։ Ես մեր արա։ Ոնց է։ Ձորը 1000 դրամ։ Սա 1000, սա 1200, 1000 դրամ։ Գնացինք, Անահիտ, գնացինք, էս ուր ես բերել։ Էս ուր ես բերել ինձ։ Դե այստեղ թանկ է, առնում։ Հա։ Ամեն ինչը։ Բողք, բողքը ինչ արժե։ Գրած չի, բայց տեսքը տեսք չի։ Հա, էս էլ է ինչ-որ մի ձև։ Չէ, չէ, շփոթեցի, կիվի է։ Ինձ թվաց ավոկադո է։ Էս իմպորտնի է, հա, երևի։ Էս մեկը էժան է, էս կիվին ավելի մանր է, ահա։ Էս հատն է, թե կիլոն է, տենաս։ Էս տանձերը չեմ անում, միշտ թանկ են։ 2000։ Դե լավ, գնանք։ Վրձար, Անահիտ։ Չկար, չի առնենք, դե այդ ավոկադոն այստեղ շատ պինդ էր։ Hello։ Կասկադ չեն գնում, չէ՞։ Ինչ։ Կասկադ չեն գնում։ Վայ, հələ տես ինչքան մարդ է այն կողմից գալի։ Մի քիչ առաջ ոչ մեկը չէր գալի, սաղ էս կողմից։ Այս անկյուն այնքան մարդ էր անցնում։ Չէ, այն կողմից չէին գալի։ Բացարձակ ոչ մեկը չեկավ։ Լավ։ Բայց այստեղ առամուսը 2600 էր։ Իսկ ես Էժան ա։ Մեր մոտ 2800 էր։ Ինչքան։ 800։ 2800 ես առա։ Այդ ոնց տենց ստացվեց։ Բայց այստեղ փափուկ էր շատ, փափկած էին։ Այսինքն հին էր էլի, հա։ Ինչ։ Հին էր փաստորեն։ Հա, դե այդ вообще այդ սորտը շատ շուտ է։ Ես դրա համար եմ քիչ-քիչ առնում։ Դու էլ հազարմանում ես, ասում ես շատ առնի անգամ։ Շատ արագ իրանք փափկում են։ Դե լավ։ Ցույց տվեցինք Երևանը այսօր բոլը, Անահիտ, էլ Կոմիտասում չենք նկարի։ Հա։ Հա, այստեղ պրծնենք։ Հա, տես, Միջանից դու կարճ չես նկարել, էլի հաստատ մի 50 րոպե մինիմում կլինի։ Չէ լուրջ։ Այո։ Էս էլ մի հատ նայենք, այս խաղողի Հա։ ճակատագիրը պարզենք։ Չէ, սա չեն կտրել։ Հա, չեն կտրել։ Լավ է։ Գնում ա, գնում ա, գնում ա, գնում ա։ Օ, Էս մասը զբաղացնում ա։ Ամբողջ շենքը ոնց որ բուսած լինի այդ Հա, ճյուղերով իրա։ գրկել ա շենքին։ Սա մեքենայը, որ Մոսկովանից այն խաչմերուկից գալիս ենք, հաճախ ենք, չէ, գալի։ Այո։ Երբ որ արդեն կանաչ են տերևները, միշտ շատ գեղեցիկ է այնտեղից Այո, նայելը։ Այո, այո, լավ ասեցիր, ոնց որ նենց հանգստացնես ինձ, լավ, լավ, հանգստացի։ Այո, այո։ Դե վերջ, այր ջան։ Լավ մնաք։ Արդեն հրաժեշտ ենք տալիս։ Հա։ Բաղրամյան պողոտայից։ Ցտեսություն ձեզ։ Միշտ առողջ լինեք, պարզել եմ, էդ հնարավոր է, չվիճեք հետս։ Չէ, ես չեմ հավատում դրան։ Այդ չհավատալը, Առողջություն ցանկանանք եւ դրանով սահմանափակվենք։ Անահիտ, այն օրը ես հայտնաբերեցի, որ ամեն ինչը հավատից է սկսվում։ Դե ոչ։ Միտքը ինքը մատերիալիզիруется, ոնց է հայերեն։ Մարմնավորվում է, Այո։ ասենք թե։ Մենք даже կասետա ունեինք, չէ՞։ Այդ ինչ որ ամերիկյան Հա, այդ ինչ որ սխալ բաներ է։ мысль, հա, ոնց էր կոչվում, мысль։ Չէ, ամենահետաքրքիրը, որ հավատը չես կարա հնարած ստեղծես, ինքը կամ կա, կամ չկա։ Ինչ հետաքրքիր բույսեր են, չէ՞։ Հա։ Կարող է լավրովի Ոչ լիստ անել։ հայկական։ Հա? Չգիտեմ, Լավրովի լիստ չէ։ չեմ ճանաչում ես Լավրովի լիստ։ Ոնց որ տերևները նրա ավելի լայն են։ Հեսա անջատեմ քեզ մի հատ անեկդոտ կպատմեմ Լավրովի լիստի մասին։ Ահա, ահա, ահա։ Ու երգում էր, գալիս եմ, գալիս եմ։ Էլա վերջ։ Շատ են դրանք արդեն նկստվել։ Չգիտեմ։ Էլ ասում ես, Անահիտ ջան։ Դե էս ջղային ելույթից հետո սամակատների դեմ մնաք խաղաղությամբ։ Այո, խաղաղ երկինք բոլորիս։ Խաղաղ երկինք։ Չնայած մռայլ ա օրը, արևոտ չի, բայց գարնան հոտը արդեն գալիս է։ Չէ, Արմեն։ Շատ լավ ա գալի։